Այսօրվա մեր վիդեոյի գլխավոր հերոսները դրանք դերբի տեսակի կոշիկներն են, որոնց մասին այսօր կպատմեմ եւ կներկայացնեմ, թե ինչ կա ոտնամանում։ Գնացինք։ Ահա դերբի տեսակի կոշիկը։ Դերբի անգլիական մոդել է, որը շատ շուտվանից է ձևավորվել, այսպես ասած, նրա պատմության մասին շատ երկար չեմ պատմի, բայց եթե հետաքրքիր է, կարող եք սկրոլ անել մեր ներքևի վիդեոներում սրա մասին պատմել եմ եւ ոչ միայն սրա մասին։ Այսօր կներկայացնեմ ձեզ այս դերբի տեսակները, որոնք մենք ունենք։ Նայեք, սրանք ավելի բարձր տակերով, իրանք ֆլոտեր տեսակի կաշվով են պատրաստված այս մոդելը եւ մուգ շագանակագույն է։ Սրանք ավելի տրենդային են, սա մեր նոր մոդելներից է, որը ներկայացված է ոտնամանի Comitas 20 հասցեում։ Սա սև տարբերակն է, ավելի ցածր տակացույով, բայց եթե ուշադիր լինեք, ինքը ավելի մի փոքր բարձր է, քան ստանդարտ կլասիկը։ Մենք ավելի նախընտրում ենք casual ոճի կոշիկներ, եւ շագանակագույն տարբերակը, որը պատինապատ է, այսինքն ձեռքով ներկված է, սա նույնպես շատ նայեք հրաշք տեսք ունի, եւ դերբին ինչով է լավ։ Այս տեսակի կոշիկները նրանով են լավ, որ իրանց այս կապիչների պահը, այս տեսնում եք, այս կապիչների պահը իրանց մոտ բաց է, այսինքն ոտնաթումբ ունեցողները, հիմա կասենք ոտնաթումբը ինչ է։ Ոտնաթումբը դա պադիոմն է հայերենով։ Ոտնաթումբ ունեցողների համար, որի հայրիս գրեթե 85% ունի ոտնաթումբ։ Հենց այդ մարդկանց համար սա ավելի հարմար է, որովհետև բացվելուց ինքը կոշիկ հագնելուց ինքը բացվում է եւ ավելի հարմար է հագնել։ Ես ձեզ ներկայացրեցի այս 3 տարբերակները, որ մեր մոտ ոտնամանում կա, նաեւ կա այս նույն դերբի տեսակի կոշիկի ավելի սպորտային, բայց էլի casual ոճի կեդային տարբերակը։ Սա դերբիներն են բրոգերով, բրոգերը դա ծակերն են, այս նախշերը որ կա, ահա տեսնում եք, ասես լուսի տական է, որ տեսնենք, այս նախշերով տարբերակներն են։ Եթե հավանեցիք, համեցեք Comitas 20 ոտնաման։